Լրատվամիջոցների հարգարժան ներկայացուցիչներ, սիրելի բարեկամներ, սրտանց շնորհավորում եմ բոլորիդ գալիք նոր տարվա եւ սուրբ ծննդյան տոների արթիվ։ Ուրախ եմ կրկին հյուրընկալելու ձեզ այս անգամ արդեն որպես կառավարության ղեկավար։ Մշտապես ասել եմ եւ հիմա էլ կրկնում եմ, մենք միասին մեկ ընդհանուր գործ ենք անում, որովհետեւ ունենք միասնական նպատակ եւ երազանք ունենալ արդար, զարգացող եւ ժողովրդավար պետություն, կառուցել բարեկեցիկ հասարակություն, որի քաղաքացի լինելը պատիվ լինի յուրաքանչյուրի համար։ Ես վստահ եմ, որ իրենց գործին ամրացոր նվիրված լրագրողները հավատանքը դա է։ Հարգելի լրագրողներ, ձեր գործիկը բառն է եւ խոսքը։ Իմ գնահատմամբ ամենահզոր եւ ազդեցիկ զենքը։ Ես մի առիթով արդեն ասել եմ, բառը, խոսքը կարող է պաշտպանել արդարությունը, ազատությունն ու մարդու իրավունքը, բայց միևնույն ժամանակ չփաստարկված ու անպատասխանատու բառը կարող է գործել ամենամեծ անարդարությունը։ Այո, անաչար տեղեկատվությունը, գրագետ ու ճշմարիտ խոսքը յուրաքանչյուր պրոֆեսիոնալ լրատվամիջոցի ուժն է։ Ես չէ, որ պիտի ասեմ, հանրային կարծիք կարող է ձևավորել բացառապես եւ միայն ճշմարիտ, արդար ու փաստարկված տեղեկատվությունը, վերլուծությունն ու գնահատականը։ Չորրորդ իշխանությունը մեր նորանկախ երկրի կարևորագույն նվաճումներից է, եւ ես զպարտ եմ, որ մենք այսօր ունենք իրապես կայացած լրատվամիջոցներ, որոնք տիկունքից չեն հարվածում, այլ խոսում են բաց եւ միմիայն փաստերի լեզվով։ Հարգելի ներկաներ, ես հարգում եւ գնահատում եմ ձեր աշխատանքը, աշխատանքը բոլոր այն լրատվամիջոցների, որոնք գիտեն իրենց խոսքի արժեքը։ Խոսքի ազատությունը բացարձակ արժեք է եւ ուժեղ է այն պետությունը, որն ունի արդարամիտ չորրորդ իշխանություն։ Ես անչափ կարևորում գնահատում եմ մեր համատեղ աշխատանքը եւ վստահ եմ, որ այն շարունակվելու է փոխադարձ հարգանքի եւ միմյանց օգնելու մտնոլորտում։ Հայտնի դասական ասում էր. «Անաչար եւ փաստակված քննադատությունը արյան ճիշտ շրջանառությունն է, առանց անաչար քննադատության լճացումն ու սխալները անխուսափելի են»։ Կարծում եմ, ավելի ճշգրիտ հնարավոր չէ ասել։ Հարգելի լրագրողներ, կրկին շնորհավորում եմ ձեզ ամանորի եւ սուրբ ծննդյան տոների արթիվ, մաղթում եմ լրագրողական խիզախություն, ասելու եւ պաշտպանելու ճշմարտությունը, թող մեր յուրաքանչյուր խոսքում եւ գործում լինի սերը, հույսն ու հավատը։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։